Լևոն Հովհաննեսյան, իմ քարի խմբակցություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննեսյան։ Հարգելի գործընկերներ, իհարկե այն ժառանգեց այստեղից պարոն Վարդյանը, դա համանուն չէ բոլորիս կարծիքի հետ, ոսկե գնում էինք քարեր հարցերի մասին, թե այն խոսքերը, որոնք հնչեցին պարոն Մարությանի հասցին, այսինքն մեր վերաբերմունքը անձնական և աշխատանքային, որ դրանք տարբեր շատ բաներ են և մենք այստեղ պետք է ինստիտուցիոնալ մակարդակի որոշումներ ներկայացնենք։ Քանի որ հարց առաջանում է նախորդ ելույթ ունեցող գործընկերոջ մտքը, ինչ տիպի խնդիրներ եք տեսնում և հավանաբար ինչ լուծումներ եք հետագայում տեսնում, ես մի քանի կետ ասեմ, որովհետև անձամբ ես եմ ավելի շատ առնչվել, որպես բյուջեի, այսինքն որպես ֆինանսավարկերն աջակցողի նաև նախագահ։ Տեսեք, մենք 3 տարի առաջ ստացեցինք մեր ուրեմն լիազորությունը որպես ավականի, որպես ավականի անդամներ և ընդհանրապես քաղաքային իշխանությունը, սեփական եկամուտները քաղաքի այդ ընթացքում աճել են մոտ 12 միլիարդ դրամով, եթե չեմ սխալվում, հիմա նաև այս բյուջեի պատկերի մեջ կա այդ դինամիկան, որը սեփական մուտքերը աճում են և դա իհարկե համայնքի անկախության տեսանկյունից շատ լավ ցուցանիշ է, բայց նաև մենք պետք է որակական առումով ասենք, թե ինչու ենք աճում և այդ աճման գործընթացի մեջ որքան լումա ենք մենք դրել, որքան է դա մեր անձնական նաև ձեռքբերումը կամ մեր աշխատանքը։ Հիմնականում սեփական եկամուտները համայնքին աճել են ուրեմն բուիկային մուտքերի աճման պատճառով, այսինքն բոլոր տեղերքեք, որ մեքենաների գումեր ունեցել Հայաստանում, գրեթե կարելի ասել կրկնապահպել են մեքենաների քանակը այս տարիների ընթացքում, նամանամատ 2019 թվականին, 20 թվականի սկզբին շատ մեծ քանակի մեքենաներ են բերել և մեքենաների մասով ուի քարքի մուտքը կրկնապահպել են։ Եվ նույնը կարող եմ ասել վերջին օրենքի փոփոխությունից հետո, նաև անշարժ բույկի սեփականության մասով, որ այդտեղ մենք ունենք մուտքերի աճ բավականին մեծ և աճը շարունակական է լինելու։ Եվ եթե մենք անում ենք միայն այս 2 գործոնները, որը կարելի ասել քաղաքապետարանի անմիջապես գործարանից ելնելով չի եղել, որ աճը վերացել, ապա կտեսնենք, որ ԲԿՄ-ն մոտ 2 միլիարդ դրամի աճ սեփական եկամուտների մասով։ Այդտեղ եթե մենք փորձենք ևս մանրանալ, թե հասկանալ, օրինակ հողի օտարումների կադաստրային գները բարձրանալու հետևանքով և այլ վարձատրություններից, թե ինչ ազդեցություն ունեցել այդ գործոնները արդեն այդ աճի վրա, կարծում եմ, որ էլի կարճանան հարցեր, բայց վերջո Երևանի քաղաքապետարանը ինչ ինստիտուցիոնալ փոփոխություններ արեց, որ սեփական եկամուտները աճեց։ Այսինքն այդ գործընթացի ամենամեծ բաժինը, ամենագերակշռող բաժինը կապչունի մեր գործարանների հետ։ Եվ հենց դա է խնդիրը, որ նաև եկամուտների հավաքակրման մասով ես կարծում եմ, որ որևէ ինստիտուցիոնալ փոփոխություն չի արել, կամ ինչ-որ առանձին կետեր, օրինակ Parking City Service-ի հետ կապված, գիտեմ, որ բաներ կա, որ անհամատասխել է, որը հետագայում բավականին լավ և դրական փոփոխությունները բերելու, բայց այստեղ մենք ունենք այդ հարցերը։ Այն ինչ որ կապված է արդեն այդ հավաքակրված եկամուտների ծախսելու մասով, պարոն Խաժակյանը հայտարարեց, ես չկրկնվեմ, իհարկե պարոն Խաժակյանը թե հանրային միջոցով, թե շատ ավելի շատ իրավիճակ անձանք անձնական շփումների ժամանակ այս հարցը քննարկել ենք, դա իհարկե չի կարող չլինել մտահոգիչ, որովհետև մենք մեր հավաքագրված նմանները չենք կարողանում ծախսել, մենք նախատեսված տարեկան բոլոր ծրագրերը չենք իրականացնում և իհարկե դա մտահոգիչ է և այդ մասով հավատացեք, որ մենք նույնպես ունենք մտահոգություն և հետագայում մենք պետք է հասկանանք, ինչպես ենք մենք այդ ցուցանիշները հավասնում և 2022 թվականը պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նման պատկերով հանգեր չփակենք կատարողականի մասով։